Տասս։ Ողջույն բոլորին, ես Արման եմ, ես հենց թիմից եւ այսօր ես ձեզ կփորձեմ բացատրել, թե ինչպես աշխատում GPAD-ը։ Իրականում GPAD-ը web application-ն է եւ ամբողջությամբ կազմված է JavaScript-ից եւ կամ փոքր ժամանակ մի փոքր կոդի մաս, որը C++-ով է գրված, բայց դա ձեզ կբացատրի հայերենից ագրտը։ Բացատրեմ ձեզ հիմնական JavaScript-ի եւ web մասը։ Իրականում մեր application-ը իրենից ներկայացնում է ընդհանրապես web edge, որը դուք մտնում եք ձեր հեռախոսով եւ ձեր հեռախոսը դառնում է gamepad, այսինքն կարող եք յուրաքանչյուր կառավարել ձեր հեռախոսով։ Այդ ամենը տեղերը շատ բարձ։ Երբ ձեր հեռախոսը request-ը ուղարկում մեր web page-ին, իրականում նա այն request-ը ուղարկում հատուկ specific IP-ի, որը արկա է, քանի որ եւ հեռախոսը եւ մեր application-ը գտնվում են նույն ցանցում, այսինքն հեռախոսը եւ մեր application-ը գտնվում են local connection-ի մեջ, այսինքն գտած են Wi-Fi-ին։ Այդ ամենը անելուց հետո, երբ server-ը ստանում է ձեր request-ը, ձեզ ուղարկում են address file-երը, որն իրենի շարունակում է index.html-ը, այսինքն HTML-ի ֆորմատ եւ JavaScript-ը, որը պատասխանատու է մնացած բոլոր առարկների համար։ Այսինքն, երբ դուք ստուգում եք ինչ-որ կոճակ, գնա համապատասխան request-ը եւ այնտեղ մշակելուց հետո request-ը գրվում է file-ի մեջ։ Ինչու է ձեր ուղարկած request-ի մեջ եղածը դրվում file-ի մեջ, որովհետեւ հետագայում C++-ով այնտեղից կարողանանք կարդալ եւ ձեր ուղարկած հրամանը վերածվի Windows-ի հրամանի կամ ընդհանրապես ինչ-որ մի օպերացիոն նավակարգի հրամանի։ Այսինքն, երբ դուք ստեղծում եք ինչ-որ մի կոճակ, այնտեղ գրվում է request-ը որպես object, object-ը դառնում է string, այսինքն JSON string-ի file-ը, այն դուս ուղարկվում այնտեղ, string-ի file-ը գրվում է file-ի մեջ։ Հետագայում C++-ով այդ ամենը կարդացվում է եւ համապատասխան այդ string-ը վերածվում է հրամանի։ Ամեն ինչ իրականում շատ բարձր եւ ամեն ինչ ավելի հասկանալի դառնա, երբ դուք գնաք ներքևի հողումով եւ այսօդեք մեր GitHub-ի edge, որտեղ project-ի կոդը ամբողջությամբ open source-ը եւ կա։ Այնտեղ տեսնեք, թե ինչպես է աշխատում ամեն ինչ, իրականում ամեն ինչ շատ բարձր է եւ ամեն մի կոճակի համար դրված է event-ը, event-ը սխրի ժամանակ կանչում է ֆունկցիա, որը ուղարկում է այդ request-ները եւ server-ը համապատասխան գրած է handler-ներ, որոնք այդ ֆունկցիաները, որոնք այդ ուղարկած հրամանները վերածվում են string-ի դեմ file-ի մեջ։ Այս ամենը web-ի մասն է։ Իսկ հետագա մշակումը արդեն կատարվում է C++-ով։ Շնորհակալություն ձեզ դնելու համար։ Մնացեք հասել, որպեսզի տեսեք ավելի շատ բաներ կապված դրա հետ։